Տեղյակ եք ում արձանն է։ Գրիբաեդովի։ Իսկ ով է Գրիբաեդովը, գիտեք։ Խելքից պատուհասի հեղինակը։ Որը։ Չէ։ Грибоедовы. Ով է Գրիբաեդովը։ Русский писатель, друг армян եւ այլն։ Չէ, չգիտեմ։ Գրիբաեդովը։ Ինչի համար ես ասում։ Պարզապես հետաքրքիր է։ Անցորդները գիտեն ում արձանն է։ Ում արձանն է։ Գրիբաեդովի, ռուս Գրիբաեդովի, ռուս բանաստեղծ եւ դիվանագետ։ Հա։ Ինչ անեմ։ Ոչ Խաչատուր Աբովյանը։ Ախ, չէ։ Գրիբաեդով։ Այո, Գրիբաեդովի։ Кто это? Александр Грибоедов. Александр Грибоедов. А кто? А кто он? Грибоедов, ну, известный поэт. Грибоедов. Писатель и Мы поэт. это точно знаем. Այս արձանի տակ այնքան բան Գրիբոեդովին ով չգիտի։ Ով է Գրիբաեդովը։ Այդ կամա տենց հարցեր չեն տալի։ Գրիբոեդովի սաղն են ճանաչում։ Հայերի օգնական։ Չեմ գիտեր, ես օտար եմ, այստեղից չեմ ես։ Չէ։ Ես չենք ճանաչում, չէ։ Շնորհակալություն։ Դուք գիտեք ում արձանն է։ Պետք է չկա վրեն գրած։ Այստեղ կա։ Ում Ճանաչում եք։ արձանն է։ Հա, բանը։ Գրիբաեդովի։ Հա, Գրիբոեդովի, հա, ռուս մեր մեծ բանաստեղծ։ Աբովյանի։ Չէ։ Գրիբաեդով։ Տատիկս այստեղ էր ապրում, հիշում եմ, երեխա էինք։ Ով է Գրիբաեդովը։ Վայ, Գրիբաեդովը մահացել է ինքը հենց պարսիկներն են, կարծեմ, սպիտակ դրոշով մոտեցել է, կարծեմ, հայկական հարցով ու իրեն սպանել են քարերով Գրիբաեդովին։ Վատ մահ ա ունեցել։ Այդքանը գիտեմ։ Դեռ դպրոցից երևի։ Չէ, հիմա չեմ։ Գրիբոեդովի։ Իսկ ով է Գրիբաեդովը։ Ռուս դիվանագետ Պարսկաստանում։ Դեսպան։ Ռուսաստանի դեսպանը Պարսկաստանում։ Սպանել են պարսիկների մի խումբ դրդված պարսկական շահի կողմից։ Հետո պարսկական շահը մարգարիտներով Ռուսաստանի ցարին, այսպես ասած, մեղմել է, փորձել է մեղմել դրանով։ Իրա շնորհիվ մոտ մի քանի հարյուր հազար հայ Պարսկաստանից վերադարձել են Հայաստան։ Գրիբոեդովի։ Իսկ ով է Գրիբաեդովը։ Ռուս մեծ գրող։